Բարի երեկո։ Բարեփոխումները կրթության ոլորտում շարունակվում են։ Այս մասին այսօր հայտարարել է ոլորտի պատասխանատուն Արմեն Աշոտյանը։ Մի շարք նոր ծրագրեր կան, որոնց նպատակը մեր կրթությունն ավելի ժամանակակից, ավելի մրցունակ և ավելի մատչելի դարձնելն է։ Ծրագրերն ինչ խոսք լավն են։ Օրինակ, բոլոր առաջին դասարանցերին անվճար համակարգիչ տրամադրել է կամ որ հայաստանյան 5 բուհեր միջազգային հավաստագրում անցնեն։ Ուրիշ լավ ծրագրեր էլի կան, բայց ինձ համար բոլոր այս ծրագրերից առավել կարևոր մի բան կա, որից էլ կախված է բոլոր նշված ու չնշված ծրագրերի իրականացման հաջողությունը։ Դա կրթության հանդեպ հանրային վերաբերմունքն է։ Մեծ հաշվով կրթության տրամաբանությունն է մեզանում որոշ առումով խեղված, և դրա ֆոնին իհարկե ամենատարբեր դրսևորումներ պետք է լինեին, որոնք հենց խեղման հետևանքներն էին։ Այս առումով ամենակարևորը հիմա այս փուլում մեր կրթության հիվանդության հիմնական ախտորոշումը գտնելն է, և հենց այդ ախտորոշումն աչքի առաջ ունենալով քայլեր անելը։ Իմ համոզմամբ դա հանրային մտածողությունն է։ Հայաստանում այսօր վիթխարի քանակությամբ պետական ու ոչ պետական բուհեր կան, որոնց մի պատկառելի հատված ուղղակի պետք է փակել, քանի որ դրանք ոչ թե բուհեր են, այլ երիտասարդ փչացնող կառույցներ, տարատեսակ գոլդ անուններով համալսարաններ, ինստիտուտներ, որոնց գործունեության միակ նպատակը մեծ հաշվով դիպլոմ վաճառելն է։ Բայց այստեղ խնդիրը բոլորովին էլ այդ բուհերի մեջ չէ։ Պատկերացրեք մի իրադրություն, երբ դուք գնում եք խանութ և ձեզ փչացած միս են առաջարկում։ Դուք տեսնում եք, որ դա փչացած միս է, օգտագործմանը ոչ պիտանի, բայց դուք գումար եք տալիս և գնում այն։ Հիմա, ինչպես մեղադրես դիպլոմի մեծացած առևտրով զբաղվող հիմնարկություններին, եթե կա բիզնեսի տարական պահանջարկ առաջարկ սկզբունքը։ Եթե մի բան պահանջարկ ունի, առաջարկ վաղ թե ուշ կձևավորվի։ Եթե մինչև հիմա 21-րդ դարում նանոտեխնոլոգիաների, վիրտուալ կրթության ու գենետիկ վերափոխումների դարում մենք հաջողացնում ենք մեր երեխաներին ինստիտուտ ընդունել միայն դիպլոմ ունենալու համար, առանց խորանալու թե ինչ կրթություն են հասցանալու, առավելքան բնական է, որ դիպլոմի բիզնեսով զբաղվողներ այսպես թե այնպես կգտնվեին, իսկ թե ովքեր կամ այս պարագայում ինչեր պետք է դուրս գան նման կրթական հաստատություններից, առավելքան ենթադրելի է։ Ծնվում են բութ ու շատակեր, մեծանում են դառնում են չաղ ու բախտավոր։ Ինչպես կարող է ժամանակակից աշխարհում, որտեղ ամեն ինչ կառուցված է, կառուցվում է և կառուցվելու է կրթության վրա, մեր երկրում բուհական կոռուպցիա լինել։ Ինչպես կարող է որևէ ծնող երեխայի ձեռքը փող տալ, ասենք մի 200-300 դոլար, ու ասել գնա բալես, տար քննությանդ փողը տուր։ Աննորմալ երևույթ է, չէ՞։ Բայց բուհական կոռուպցիան ծնողը հենց նման ծնողներն են։ Դասախոսները, փող վերցնող դասախոսները։ Արդյոք եթե մենք կարողանայինք գիտակցել, որ քննություն ստանալու համար երեխային ոչ թե առարկան սովորել պարտադրել, այլ կաշարկ վճարելը կատարել ապուշության նշան է, մեզանում փող վերցնող դասախոսներ կլինեին։ Իհարկե ոչ։ Սովորող երեխան առանց որևէ կոպեկի լավ էլ սովորում է։ Հետևաբար, ուղղակի ծայրագույն ցինիզմ է, երբ մենք ինքներս բուհական կոռուպցիա ենք ծնում, բայց հետո նստում ու քլնգում ենք ռեկտորներին, դասախոսներին, մեկ-մեկ նույնիսկ նախարարին ենք հասնում, հենց նրանց մեղադրելով բուհական կոռուպցիայի մեջ։ Եթե մենք դասախոսներին կաշարկ չտանք, նրանք ատրճանակ են դնելու ուսանողների գլխին գումար պահանջելով։ Բայց չէ, մենք խելոք տանում վճարում ենք մեր բալեկի կրթության համար, նաև այն պատճառով, որ մեր բալեկի ինչ-որ աշխատանք գտնելու խնդիրը կրթությանը չենք կապում։ Կապում ենք, ասենք, դեպուտատ կամ գեներալ բաժանաղի հետ, Ռուսաստաններում մալարություն անող բրիգադներ պահող ու լավ էլ փող աշխատող քերիների հետ։ Հեշտ չէ լինի Հայաստանի ազգաբնակչության ուղիղ համեմատական թվով բացված տաքսի ծառայությունների հետ և այլն։ Բայց հետո, երբ բաժանաղները սկսում են հեռախոս չվերցնել, բացայտ ցրելով մեր բալեկի գործը, երբ պարզվում է, որ Ռուսաստանների մալարություն անող քերու գործերը կտրուկ վատացել են, իսկ տաքսի ծառայությունը եսի մի տեսակ ոնց որ չի սազում, գլխներիս ենք տալիս, ժամանակին գոնե լեզու սովորեր, անգլերեն իմանար, հիմա Facebook կամ Adnaklassnik մտնելուց բացի ուրիշ բան էլ կկարողանար համբյուտերի վրա անել, ու մի գործ այսպես թե այնպես կգտներ։ Вот отсижу срок и всё. Завяжу. На работу устроюсь. Кем? В родном колхозе сторожем. Почему сторожем? Могу снег чистить, кирпичи класть. Или переводчиком. Английский я знаю. Մինչև մենք չգիտակցենք, որ բարձրագույն կրթություն, ասենք աղջկան լավ տուն հարս ուղարկելուց կամ մի քանի տարով բանակ գնալ հետաձգելուց, մեր բալեկի բարձրագույն կրթություն ստացած լինելը բարեկամների ու առավելևս չարակամների աչքը խոտելու հրաշալի առիթից շատ ավելի կարևոր բան է, անհամեմատ կարևոր, ոչինչ էլ չի փոխվի։ Իհարկե լավ է, որ կառավարությունը, նախարարությունը, նախարարը դրայվ ունեն, փորձում են ինչ-որ բան անել, լավ ծրագրեր են մշակում, բարեփոխումներ և այլն։
բայց ամենակարևոր բարեփոխումը, որը պետք է մեր կրթությունը լավը դարձնելու համար, մեր գլխում պետք է արվի, դա մեր մտածողությունն է։ Առողջ եղեք։